Բոլորիդ բարևներ, ճիշտ ասած ահագին հարցեր կա եւ բոլորի սիրտը լցված է այդ հարցերով, ցավը շատ մեծ է եւ ամեն անգամ ես երբ հիշում եմ հարցեր եմ տալիս, այսօրվա հարցս ուղղում եմ Պարքև Սրբազանին, ով այսպես ասած իրան անվանում էր գլխավոր Սուրբ Հայրը Ղարաբաղի եւ ներկայացնում էր Աստծո խոսքը Ղարաբաղում 6 տարի առաջ պարոն Պարքև Սրբազան դուք մեզ ստել եք որ դուք ծանր հիվանդ եք եւ այսպես ասած սրտի խնդիրներ ունեք փախակ Ամերիկա չգիտեմ ինչու 2-3 ամիս է պետք որ Ամերիկայում նայեն ձեզ բժիշկները եւ հետ գաք բայց 6 տարի դուք բացակա եք եւ 6 տարի մենք նկարներ եք տենում դուք ոնց եք սեղաններին նստած խմում քրեական հա այս անձնավորությունների հետ միասին դելավ Պարքև Սրբազան մի քանի հարց ձեզ դուք ամաչում եք որ 6 տարի դուք բացակա եք եւ ղարաբաղցիները ձեզ հետաքրքիր չեն դուք ամաչում եք որ բլոկադայի մեջ են եղել ղարաբաղցիները եւ ձեր կարիքը ունեցել են մարդիկ դուք չեք եղել ղարաբաղցիների մոտ դուք ամաչում եք դրանից որ այն օրը երբ 3 տարի առաջ պայթուն ունեցավ Ստեփանակերտի մոտ եւ այն մարդիկ ովքեր վարվել են դուք չեք եղել իրանց մայրիկների մոտ, իրանց քույրերի մոտ, իրանց խոսքով չեք աջակցել, Աստծո ներկայացուցիչը չի եղել ղարաբաղցիների մոտ, այդ նույն Աստծո շակետներում ներկայացուցիչը 35 տարի թալանում էր Ղարաբաղը, բայց այն վատ օրերի ժամանակ դուք չեք եղել ղարաբաղցիների մոտ։ Դուք ամաչում եք, որ 3 տարի ղարաբաղցիները ապրում են տարբեր մարզերում եւ ձեր կարիքը կա, որ դուք որպես գլխավոր Սուրբ Հայր գաք, աղոթեք, օգնեք, բայց դուք նստած եք Ամերիկայում եւ լավ կայֆավատ եք անում։ Չգիտեմ, եթե դուք ասում եք, որ դուք Աստված եք ներկայացնում, ինչու դուք չկաք այն օրերին, երբ վատ է, եւ կաք այն օրերին, երբ կարելի է թալանել տարբեր բաներ։ Խոսքը օրինակ գնում է աշտարակ կաթի մասին, այդ կոմբինատը, որը դուք ազնի մարդկանցից վերցրել եք, սա Հայաստանում պատմում են, որ մի խումբ ղարաբաղցիներ զենքերով մտել են վախեցրել, ծեծել հա ու ինչ որ գցել այդ տերերին ու վերցրել իրանց ձեռը Արայք Հարությունյանն ա վերցրել աշտարակ կաթը եւ մեկը դուք եք եղել տենց են խոսում կուզենայի դուք պատասխանեք ինչ կապ ունեք դուք աշտարակ կաթի հետ դուք ով եք բանձիտ եք թե Սուրբ Հայր եք հաջորդ հարցը դուք Ղարաբաղում զենքով եք ման գալիս մի հատ հարց տամ եթե պատերազմ չկա ադրբեջանցի չկա որ մեզ հա սպառնում է դուք ղարաբաղցիների մեջ ինչի եք զենքով ման եկել այսինքն ունից եք դուք վախենում նաեւ շատ կարեւոր հարց 44 օրվա պատերազմի ժամանակ մեր զինվորները զոհվում են այն պատճառով նաեւ որ այդ ռացիաները որը էժան առել են բերել են տվել են իրանց ասում են որ այդ նաեւ այդ գործողության մեջ թաթախված եք եղել դուք ինչ կապ ունեք բանակի հետ ռացիաների հետ արդյոք դուք այդ պատճառով եք վախենում վերադառնալ Հայաստան քանի որ ստեղ կարող է ցուցմունք տան ձեր դեմ եւ գործ ձեզ վրա հարուցեն այսինքն ինչու՞ն է խնդիրը պատասխանեք գուցե դուք կապ չունեք այդ հարցի հետ որպեսզի մենք իմանանք որ դուք ոչ մի կապ չունեք այդ ռացիաների պատմության մեջ հաջորդ հարցը որը ինձ համար շատ կարեւոր է դուք 35 տարի ունեցել եք որպեսզի մեզ եւ ադրբեջանցիներին, հա, այսպես ասած նստացնեք մի սեղանին կամ էլ կոչ անեք ադրբեջանցիներին, որ խաղաղ ապրեն հայերի հետ։ Եթե դուք ճիշտ եք եղել, որ դուք ամեն օր ասել եք, չէ, ադրբեջանցիները մեր թշնամիներն են, ո՞նց է ստացվել, որ մենք մնացել ենք առանց Ղարաբաղ, դուրս ենք եկել Ղարաբաղից։ Իսկ դուք Ամերիկայում, այսինքն ձեր այդ ոճը, որը դուք վերցրել եք, դա ճիշտ է եղել, որ պետք է իրար ատենք, իրար սպանենք, իրար վրա կրակենք։ Չէ՞ որ Աստծո ներկայացուցիչը պետք է խաղաղության մասին խոսա, հա, սեր տարածի մարդկանց սրտերի եւ հոգիների մեջ իսկ դուք մեր հոգիների եւ սրտերի մեջ տարածել եք պատերազմ, ատելություն ո՞նց է դա ստացվում այսինքն դա ինչ կապ ունի Աստծո խոսքու հետ Աստվածաշունչի հետ շատ կարեւոր հարց Պարքև Սրբազան դուք տեսել եք որ Լևոն Հայրապետյանը ինչ գումարներ ա ծախսել որ Գանձասարը կառուցի, վերանորոգի եւ ոչ թե մենակ Գանձասարը, այլ ինչքան գումարներ ա ծախսել։ Ոնց եք դուք անտարբեր նայել, ոնց է Ղարաբաղյան կլանի ղեկավարը եւ այդ հայտնի գեներալը SB-ն եւ Լևոնի ընկերը ԳՊ-ն, հա, եւ ուրիշները սպանում են Լևոն Հայրապետյանին։ Այսինքն դուք չեք ամաչել, դուք չեք ասել, սա вообще Աստված ոնց կարող է վերցնի այդ բանը։ Այնպես որ գիտեք, Պարքև Սրբազան, արդեն պարզ է մեզ համար, որ դուք ոչ մի բանով չեք տարբերում ոչ Կտրիչ Ներսիսյանից, հա, ում մասին պատմում են ինչ գործողություններ արել 15 տարեկան տղու հետ Արգենտինայից, սա համացանցը դրա մասին է խոսում։ Դուք հասկանալի է, որ նույնն եք Եզրասին նման, հա, ով Facebook-ի լրտես է եւ աղջիկների հետ ակնում եւ տղերքի հետ, թող քնի, բայց եթե ինքը Սուրբ Հայր է, չեմ հասկանում ինչի են կպահում իրան որպես հասարակ մարդիկ կարան, ինչ ուզում են անեն եւ դրա համար պատժվելու են, բայց Սուրբ Հայրը երբ Ռուսաստանում սաղ եկեղեցիների պատասխանատուն է, դա ինքը ոնց է այդ ձևի պահվածք ցույց տալիս։ Հասկանալի է, որ Պարքև դու ոչ մի բանով չես տարբերվում գլխավոր Սուրբ Հայրից Երևանում, ով իր ծյուծյայի հետ է քնում եւ բոլորս տեսել եք դա, հասկացանք, որ դուք բոլորը հանցագործ եք։
Կուզենայի դուք պատասխանեիք իմ հարցերին։ Շնորհակալություն։